Բարի երեկո։ Ամեկ պլյուսի արցանց ուղիղ եթերում դուք դիտում եք հանրային լրագրության ակումբի կազմակերպած հեռուստաքննարկումը։ Նոյեմբերի 14-ից տարբեր ինտենսիվությամբ Հայաստանի տարածքում սկսված ռազմական գործողությունները երկրի կյանքում նոր լարվածություն ավելացրին։ Հայաստանի վարչապետը երեկ հայտարարեց, որ մայիսից մեկնարկած ագրեսիվ գործողություններով Ադրբեջանը Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացրել է 41 քառակուսի կիլոմետր։ Ինչ պետք է անի այս իրավիճակում մեր երկիրը, թե արտաքին և թե ներքին ճակատներում։ Այսօրվա քննարկման իմ հյուրերն են Հովսեփ Խուրշուդյանը, Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար, Ռուբեն Մեհրաբյանը, քաղաքական փորձագետ, Անդրիաս Ղուկասյանը, քաղաքագետ և Հասմիկ Հարությունյանը, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների իրավական հարցերով փորձագետ։ Բարի երեկո, հարգելի հյուրեր, շնորհակալություն, որ մեր հրավերն ընդունել եք։ Դեռ Երևանից առանձին քաղաքական գործիչներ դժգոհություններ էին արտահայտում այն մասին, որ եթե մեր անվտանգության երկու բարձիկները, ՀԱՊԿ-ը եւ Ռուսաստանը, այս իրավիճակում, ստեղծված իրավիճակում ոչինչ չեն ձեռնարկելու, ապա ցանկալի է, որ մենք շատ արագ դիմենք այլ կառուցակարգերի։ Ինչ կառուցակարգերի մասին է խոսքը, մենք ում կարող ենք դիմել և որքան են նրանք, որովհետև ես հիշում եմ, որ դեռ նախընտրական շրջանում մենք շատ երկար բանավիճում էինք այս հարցի շուրջ, խիստ բևեռացված էին կարծիքները և քաղաքական ուժերի և հանրության, և այն ամենանի կարծես թե մեր ընտրությունը շատ մեծ չէր։ Խնդրեմ, պարոն Մեհրաբյան։ Շնորհակալ եմ։ Դե այն ինչ տեղի է ունեցել, այո, դա իրոք այդ մայիսի 12-ի տեղի ունեցածի ուղակի շարունակությունն է կամ հաջորդ փուլը, եթե կուզեք։ Այո, այնինչ մենք խոսել ենք մայիսի 12-ից սկսած, այդ ամենը մնում է ուժի մեջ։ Եվ այո, այս ամենի պրակտիկ հետևությունը մեկն է, որ Հայաստանը պետք է իր բոլոր քաղաքականությունները դիվերսիֆիկացնի։ Արտաքին քաղաքականությունը, արտաքին տնտեսական քաղաքականությունը, պաշտպանական քաղաքականությունը, անվտանգության քաղաքականությունը, հա, եւ հնարավորություններ, դե գիտեք ինչ, աշխարհագրությունից հայտնի է, որ աշխարհն ունի 4 կողմ, այլ ոչ միայն հյուսիս, հա, հետո պես այո, պետք է բոլոր ուղղություններով աշխատել, այլ ոչ միայն հյուսիսի, մանավանդ չդիմել այնտեղ, որտեղ պարզ է, թե ինչ պատասխան է լինելու, ուղղակի անհայտ է, թե ինչու ակնկալել, որ այս անգամ կլինի այլ բան, չի լինելու։ Իսկան բան, շնորհակալություն։ Դուք ինչ կարծիքի եք, պարոն Խուրշուդյան։ Տեսեք, նախ պետք է հասկանանք ինչ է տեղ ունեցել, որ դրա որոշենք ինչ ենք անում և ում ենք դիմում, հա, և նաև գնահատենք, թե ինչ է տեղ ունեցել մայիսի 12-ին։ Այս վերջի հայտարարությունների լույսի ներքո, մասնավորապես երբ որ երեկ Անդրանիկ Քոչարյանը բաց տեքստով ասեց, որ հայկական բանակը երեկ կրվեց, մենք հասկանում ենք, որ միջև չի կրվել, այսինքն հրաման կրակել չի եղել, որ չի կրվել, այլապես բանակը, որ նախատեսված է հենց կրվելու է պաշտպանելու համար, կկրվեր նաև մայիսի 12-ին։ Այն ժամանակ այդպիսի մեծ ստորաբաժանումներ դեռ չէր տակել Ադրբեջանը քել բաժարում, այն ժամանակ չէր անցկացրել զոնավառություններ, որ պատրաստվեր այսպիսի էսկալացիաների ավելի լավ պատրաստված լիներ, և հիշում ենք ինչ փոքր խմբերով էր մուտք գործում հայկական տարածքներ, և ինչ որ ձեռնամարտի էր հասնում, դե իրենք գալիս էին, չէ, առանց կրակելու են գալիս, մերոնք էլ մերոնց ասում էին մեր իշխանությունն էլ զորքերին հանձնարում էին, փաստացի, որ հիմա պարզվում է, մի կրակեք, նրանք էլ ստիպված ձեռնամարտի էին բռնվում, և գերակշիռ, երբ որ ավելի շատ էին լինում դիմացինները, այդպես տարածքները կամաց-կամաց զիջում ենք։ Եվ պարզվում է այսօրվա վարչապետի նաև ազգային ժողովում արած հայտարարությունից, որ այդ 41 կիլոմետր այն ժամանակ ենք զիջել, որտեղ ինքը ասաց, որ այս վերջի օրերին բան չի փոխվել ըստ էության, հա։ Փաստորեն այդպես ձեռնամարտերով առանց կրակելու կետի մասին, այսինքն երկու դիրք կորցնելու մասին, այսինքն դրանք ես պետք է հասկանալ, որ այդ դիրքերի ձեռից ձեռ գնալ է եղել, հա, այս քանի օրը, որ արդյունքում բան չի փոխվել, այլ եզրակացություն չենք կարող դնել։ Եվ դա նշանակում է, որ կոպտագույն սխալ է եղել արդեն այն ժամանակ, որի պատճառով էլ մենք այսօր նաև այսքան շատ զոհեր ունեցանք, որտեղ այն ժամանակ ընդհանրապես կրակել էր պետք, և այդ մարդիկ չէին մոտենա, եթե իրենք չէին պատրաստվում, առանց կրակելու էին գալիս, հա, հիմա է, որ կրակում են, հիմա է, որ կրակելով են փորձում նաև վերցնել, ոնց որ մենք տեսանք Ադրբեջան արդեն տանկերով, ամեն ինչով, չէ։ Ուրեմն մենք հասկանանք այն ժամանակ, երբ որ ի դեպ նաև միջազգային հանրության վերաբերմունքը կտրուկ տարբերվում էր նրանից, ինչ որ այսօր կա,
մենք այսօր պետ դեպից չստացանք այնպիսի կոշտ դիրքորոշում, ինչ որ եղավ այն ժամանակ։ Այս ժամանակ պետ դեպը բաց տեքստով հայտարարեց, որ դա սադրանք է Ադրբեջանի կողմից և կոչ արեց Ադրբեջանի դադարեցնել սադրանքները և դուրս հանել ժորքերը Հայաստանի տարածքից։ Այսինքն ընդունվեց ոչ միայն, որ դա սադրանք էր, այլ ընդունվեց, որ դա օկուպացիա էր, ագրեսիա էր Ադրբեջանի կողմից, հայկական տարածք էին մտել ժորքերը։ Ես չպետք է ձեզ ասեմ, թե Միացյալ Նահանգների դիրքորոշումը ինչ նշանակություն ունի միջազգային հարաբերություններում, այդ ցումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Եվ այդ ժամանակ է, որ մենք պնդում ենք, որ պետք է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որ կար բոլոր նախադրյալները ստանալ այնտեղ լավ արդյունք։ Այլ չեմ խոսում նաև Ֆրանսիայի բավականին կոշտ հայամետ դիրքորոշման ժամանակ այն ժամանակ։ Այսօր մենք նորից տեսնում ենք ավելի այսպես հավասարակշռի մոտեցում, որովհետև ընթացքում նաև Ադրբեջանը հաջողացել է նոր նարատիվներ մտցնել, որը ցավոք սրտի կրկնում է նաև այսօր ազգային ժողովում Հայաստանի վարչապետը, ինչ է նշանակում նույն հարթության վրա դնել 94 թվականի այդ տարածքային փոխադարձ, ուրեմն տարածքային խնդիրները, որ ինչ-որ տեղերում հայկական զորքերն են կարողացել դիրքեր ապահովել ինչ-որ տեղում ադրբեջանական, և դա հիմա բերել հասցնել նրան, որ դե կոպիտ ասած դե ոչինչ, հիմա իրանք որ վերսել են, մենք էլ այն ժամանակ ենք վերսել, դեմարկացիական ենք կլուծվի այդ հարցերը, չի լուծվի ոչ մի հարց։ Այդպես չեն լուծվում հարցերը, եթե արդեն իրենք վերսել են, դա նստել են, ուրեմն դրա դիմաց մենք ուրիշ բան պետք է տանք, որպեսզի դա հետ ստանանք, հա։ Եվ այդ վտանգները հասկանալով մենք պետք է նաև հաշվի առնենք, հիմա գալով ձեր հարցին, ում պետք է դիմենք։ Մենք այն ժամանակ դիմեցինք ՀԱՊԿ-ին։ Դիմեցինք եւ տեսանք ինչ պատասխան եղավ։ Հա, բաց տեքստով ասացին, որ դա ընդհանրապես Լավրովը նախատարեց, որ դա ընդհանրապես սահմանային ինչ-որ վեճեր են, դեմարկացիայի հարցով դա կլուծվի, մտապես նույն բան ինչ որ այսօր Նիկոլ Փաշինյանը ասաց։ Երեք մեր անվտանգության քարտուղարը, ուրեմն Հայաստանի հայտարարեց, որ գրավոր ընթացակարգ են պատրաստում դիմելու ՀԱՊԿ-ին, բայց այսօր ինչ որ դրա մասին խոսակցություն չկա, ինչի արդյունքում այդ չկա, որտեղ երեք Նիկոլ Փաշինյանը խոսեց Պուտինի հետ եւ ուրիշ ենթադրություն անել չեն կարող, իսկ արտահոսքները նաեւ դրա մասին են խոսում, որ ուղղակի Վլադիմիր Պուտինը խնդրել է միգուցե Փաշինյանին չդիմել գրավոր ընթացակարգերին, կոպիտ ասած մեկը չեն կօգնելու, դիմեք չդիմեք, ավելի մի դիմեք, մեզ էլ կրակի մեջ մի գցեք, կոպիտ ասած դուք էլ հիմար վիճակում մի հայտնվեք, հա, բայց իրականում պետք է դիմել եւ թող մերժեն, եթե այդպես է թող մերժեն, թող մերժեն, որ մենք հասկանանք ինչ ենք անում, մենք չենք կարող ամեն անգամ, հասկանալի է, որ ամեն դեպքում հիմնական խնդիրը մերն է եւ մեր բանակինն է եւ մեր հասարակությանն է, պարզ է, մեր հիմնական բեռը մենք պետք է կրենք, բայց նաեւ մենք ունենք դաշնակից, որի համար մենք հազար մի բան ենք այս ընթացքում զիջել, մեր ինքնիշխանությունից, մեր տնտեսությունից, ամեն ինչից։ Այդ զրկանքները նաև կրել ենք, նաև շատ դեպքերում մեկուսացման մեջ ենք հայտնվել միջազգային ծրագրերի տարածաշրջանային, զուտ նրա համար, որ մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք պաշտոնապես, բայց հիմա երբ որ հասել է հարցը, որ Ռուսաստանի իր դաշնակցային պարտավորությունը պետք է կատարի, ինքը չի կատարում, հերիք չի, մի հատ էլ հորդորում է չդիմել իրեն, չանհանգստացնել իրեն այդ հարցերով։ Հիմա տեսեք, ամբողջ խնդիրը հետևյալն է։ Դուք ասում եք, տեսնենք ինչ ենք անում, հա, դիմ, այսինքն մոտավորապես նույն բանն է ստացվում, ինչ որ անընդհատ այս երկու օրը հնչում է։ Դուք ասեք, չէ, մենք տեսնենք ինչ ենք անում։ Ես նաև այսօր առավոտյան կարծես թե լուր տարածվեց, որ Հայաստանի ներկայացուցիչը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բարձրաձայնել է Ադրբեջանի ագրեսիայի մասին եւ ասել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ուրեմն զինված հարձակումներ են կատարվում, ինչը ոտնահարում է ՄԱԿ-ի կանոնադրությունը, միջազգային իրավունքը եւ 20 թվականի նոյեմբերի 9-ի այդ երակողմ ուրեմն հայտարարության դրույթները։ Հիմա այս հայտարարությունը, հա, այս հանդես գալը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բարձրաձայնելը, ինչ նշանակություն ունի, պարոն Ղուկասյան, օրինակ։ Ոչ մի նշանակություն չունի, եթե Հայաստանի Հանրապետությունը իսկապես շահագրգռված լիներ կարգավորել իրավիճակը, Հայաստանի Հանրապետության քայլերը լիովին այլ կլինեին։ Միջազգային հարաբերությունները ստեղծում են այդ բոլոր գործիքները եւ հնարավորությունները յուրաքանչյուր պետության համար։ Օրինակ, յուրաքանչյուր պետություն, եթե իրեն սպառնում է վտանգ, կարող է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ներկայացնել իր բանաձևը, իր բանաձևի առաջարկը այդ իրավիճակի հետ կապված, կամ դիմել եւ խնդրել, որ այդ հարցը քննարկվի առնվազն ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն։ Հայաստանը երբեք չի դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ 30 տարվա ընթացքում այս ամբողջ գործընթացը
որը որ դիվանագիտական կողմի նկատի ունեմ, կապված է եղել Արցախյան կարգավորման հետ, երբևիցե դա չի ենթադրել։ Հիմա, եթե անդրադառնանք, այսօրվա ոնց չի ունեցել, այսօրվա իրավիճակին անդրադառնանք, Հայաստանը եւ Ադրբեջանը ունեցել են մեկ անգամ 94 թվականի մայիսի 12-ին կնքված հրադադարի համաձայնագիր, որի 4 կետերից կատարվել էր միայն մեկը։ Մայիսի 12-ին 94 թվականի կնքված հրադադարի համաձայնագիրը բնականաբար, ինչպես եւ նման փաստաթղթեր, պարունակել է դրույթներ, որ կողմերը պիտի զորքերը հերոացնեն, որ պիտի բուֆերային գոտի ստեղծվի, որ բուֆերային գոտիում պիտի հարար ուժեր տեղակայվեն եւ այլն։ Միջազգային ստանդարտներ կան։ Ինչ բան է հրադադարը։ Հրադադարը դա այն վիճակը չի, որին մենք ծանոթ ենք 30 տարի, երբ որ մի խրամատում նստած են մեր զինվորները, մյուս խրամատում նստած են ադրբեջանական զինվորները, եւ ով կուզի, երբ կուզի կկրակի, դա չունի որևէ հետևանք։ Իսկան տարիների ընթացքում բազմաթիվ մարդիկ են զոհվել, ինչ հետևանքներ դա ունեցել, ոչ մի։ Այսօր եւ հայ ժողովրդի մոտ եւ ադրբեջանի ժողովրդի մոտ կա պատկեր, որ ուժ գործադրելը դա ցանկության հարց է, երբ ուզես կարող ես ուժ գործադրել, դրա համար որևէ պատասխանատվություն գոյություն չունի։ Այդ մոդելը, այդ հարաբերությունների մոդելը, դա անօրինական ապօրինի մոդել է։ Մեր իշխանությունները միշտ սպասարկել են դա մեր քաղաքականությամբ եւ շարունակում են սպասարկել առ այսօր։ Երբ որ դուք լսում եք, որ մենք հավատարիմ ենք նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը, նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը ի՞նչ է։ Դա հրադադարի մասին պայմանագիր է, այնտեղ կա կետ բուֆերային գոտի ստեղծելու մասին, ծանր տեխնիկան հետ քաշելու մասին։ Վերցրեք, ենթադրենք Ուկրաինայում Դոնբասին վերաբերող համեմատության համար Մինսկ այդ համապատասխան համաձայնագրեր, ընդ որում նշված է, որ ծանր հրետանին այսքան կիլոմետր հեռավորության վրա է դրվում, այսինչ կառույցները մոնիտորինգ են իրականացում եւ այլն եւ այլն։ Այդ ամենը բացակայում է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության մեջ։ Դա ինչի մասին է խոսում, որ կողմերը նոյեմբերի 9-ին, երբ որ կնքում է, երբ որ հանդես էին գալիս այդ հռչակագրով, գիտակցում էին, չէ՞, որ սա պատերազմի վերսկսելու վտանգ պարունակող որոշում է։ Եվ այսօր տեսնում են, չէ, Երակոմ հայտարարության անդամներից մեկը Հայաստանը ասում է, որ ինձ ենթարկել են ագրեսիայի։ Ռուսաստանի Դաշնությունը լռում է։ Չի ասում, ոչ, Հայաստան քեզ չեն ենթարկել ագրեսիայի, կամ հակառակը դու ես ենթարկել ագրեսիայի։ Ադրբեջանն էլ պնդում է, որ հայկական կողմն է սադրել եւ այլն եւ այլն։ Այսինքն չկա պատասխանատվություն։ Մարդիկ զոհվեցին, գերի են գան եւ այլն եւ այլն, պատասխանատվություն գոյություն չունի։ Մենք շարունակում ենք այդ վիճակը սպասարկել եւ փորձում ենք ինչ որ հարց քննարկել, իսկ պիտի հապկը մեզ աջակցի, ինչի մեջ պիտի աջակցի հապ։ Մենք գտնվում ենք պատերազմի մեջ Ադրբեջանի հետ իրավաբանորեն։ Հապկը ցանկություն չունի Ադրբեջանի հետ մտնի պատերազմի մեջ։ Հապկի առնվազն երկու պետությունները մատակարարումներ են անում զենքի Ադրբեջանին, դա Բելարուսն է եւ Ռուսաստանի Դաշնությունը, եւ դիտարկում են իրեն որպես ռազմավարական գործընկեր, եւ իրենց քաղաքական շահերից չի բխում Հայաստանի հետ միասին ինչ որ զինված դիմադրություն ցուցադրել հապկին։ Դա ակնհայտ է, դա քննարկել 21 թվին այս ամենից հետո իմաստազուրկ է։ Ինչ վերաբերվում է կան գործիքներ, թե չկան գործիքներ, իհարկե գործիքներ կան, միջազգային հարաբերությունները այսպես բաց թողու վիճակ չէ, եթե այտենց լիներ, հիմա 192 պետություններից շատերը վաղուց իրար մեջ պատերազմական դրության մեջ կգտնվեին։ Սահմանված են եւ ընթացակարգերը, եւ մեխանիզմները, եւ ՀԱԿ-ի ներսում, եւ ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն Հայաստանը երբեք այդպիսի մեխանիզմներից չի օգտվել։ Հայաստանը չի դրել ԱՊՀ-ի արչև հարց։ 11 պետություն մասնակցում են ԱՊՀ-ում, չէ՞։ ԱՊՀ-ի գնահատականը որն է, ագրեսիա է Ադրբեջանի գործողությունները 44-ի օրյա պատերազմի ընթացքում, թե ոչ։ Դրել է այդպիսի հարց, չի դրել։ ՀԱԿ-ի արչև դրել է այդպիսի հարց, չի դրել։ Դաշնակից Ռուսաստանի արչև դրել է այդպիսի։ Իսկ եթե չի դրել, եթե հասկանում ենք, չէ՞, բոլորս, որ ուրեմն բլոկ է դրված, այսինքն ոչ ՀԱԿ-ը, ոչ ԱՊՀ-ն մտադիր չեն դիտարկել Ադրբեջանի զինված գործողությունները որպես ագրեսիա։ Եվ այդ
առումով բոլոր հղումները նրա վրա, որ վայ, բան, ինչի է, այսպես եւ այլն եւ այլն, արդեն անիմաստ են։ Նոր քաղաքականություն մշակելու հարցը վաղուց ասունացած էր, եւ այսօր ես համոզված չեմ, որ այն ինչը որ տեղի ունեցել այս օրերի ընթացքում կբերի ստիմուլ կհանդիսանա, որպեսզի նոր քաղաքականության մշակելու ուղղությամբ քայլեր արվեն, որովհետև շատ ուժեղ են այն կապերը, որը որ Հայաստանը կապում է այս ապօրինի հարաբերությունների հետ։ Հասկանում եք, չէ՞, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը դա գողական ապօրինի պայմանավորվածություն է հանցավոր ռեժիմների ղեկավարների եւ Հայաստանի ղեկավարի միջեւ, նրա մասին, որ ախպեր ջան, մենք երբ կուզենք կկրակենք, դու էլ պիտի սուս մնաս։ Դրան թերևս մի փոքր թեթև այլ կոնտեքստով կանդրադառնանք հիմա Տիկին Հարությունյան, պարոն Ղուկասյանը ասաց, որ կան միջազգային, հա, ընթացակարգեր, եւ այլն, մենք ունենք մյուս կողմից զոհեր, վիրավորներ, հիմա նոր գերեվարվածների մասին են խոսվում, ճիշտ է, շատ իրարամերժ այդ տեղեկությունները, բայց այնուամենայնիվ իրավիճակը սրվել է եւ սահմանային հատվածի շրջափակման մեջ հայտնված գյուղերի բնակիչները շատ լուրջ խնդիրներ ունեն այսօր՝ կյանքի իրավունքի, առողջության իրավունքի, պաշտպանության, հա, եւ այլ ազատ տեղաշարժի ամենակարևորը։ Ինչպես կարելի է պաշտպանել այս մարդկանց, ինչ ընթացակարգեր կան, ինչ է հարկավոր անել այս պահին շատ արագ, որպեսզի կարողանալ դուրս բերել մարդկանց այդ վիճակից։ Շնորհակալություն։ Միանշանակ սահմանամերձ այդ հատվածում բնակվող գյուղերում բնակվող մարդկանց իրավունքների հարցը կենսական նշանակություն ունեցող հարցեր կան, որոնք օր առաջ դեռևս նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո պետք է արդեն հաշվի առած լինեին այս զարգացման դեպքում ինչպիսի մեխանիզմի միջոցով է լուծում ստանում, այս զարգացման դեպքում ինչպիսին։ Բայց մինչև կոնկրետ մարդու իրավունքների տեսանկյունից, թե ինչ կարող ենք անել եւ գերիների հետ կապված, եւ շարքային քաղաքացիների իրավունքների ապահովման հետ կապված, ես կուզեմ առանձնանալ այդ նախորդ հարցադրման մասով անվտանգային հարցերի լուծման համար միջազգային իրավունքի ներքո ինչպիսի գործիքակազմ կա։ Այստեղ շատ ճիշտ նշվեց, կիսում եմ ամբողջությամբ, որ միջազգային իրավունքը տալիս է դրա հնարավորությունները մի շարք պատմություն եւ առանձին երկրների փորձի ուսումնասիրությունն էլ հատկապես ՄԱԿ-ի շրջանակներում եւ մասնավորապես անվտանգության խորհրդի գործունեության ուսումնասիրությունը ցույց է տալիս, թե կոնֆլիկտները եւ մասնավորապես խաղաղության, անվտանգության, տարածքային ամբողջականության դեմ ուղված խնդիրները պարագայում ինչպիսի լուծումներ են ստացել։ Սրա մասին բոլորն են խոսում, սրա մասին բազմաթիվ անգամներ լուծումներ առաջարկվել են իրավասում արմեններին, բայց այո, ինչպես նշվեց, ցավոք սրտի դրա ուղղված գործուն քայլեր չեն իրականացվել ոչ միայն այս վերջին օրերին, այլ մայիսի 12-ից սկսած, որովհետև առաջին հենց ամենաթեժ պահը, որի ժամանակ մենք կարող ենք խոսել զինգված հարցակման պարագայում կոլեկտիվ պաշտպանության իրավունքի իրացման անհրաժեշտությունից, որտեղ միջազգային իրավունքի ներքո հենց այդպես էլ դա զարգացում ապրել եւ դա իրավունքը մենք ունենք։ Մենք ունենք դեռ մայիսի 13-ի առավոտյան այդ հնարավորությունը շատ ուժեղ հիմքերով։ Այս ամբողջ ժամանակահատվածում էլ ենք ունեցել, բայց նույն օրինակ 3-3-օյան իրադրություն եւ այս պահին էլ, եթե ես ինքս էլ որպես իրավաբան տեսնում համեմատում եմ, մի քիչ արդեն սուտ հիմքերի տեսանկյունից տարակուսելու տեղիք է տալիս, ինչու, որովհետեւ եթե երկրի ներսում կան տարբեր մեկնաբանություններ եւ հայտարարություններ, նման հարթակում իրավական պնդումների տեսանկյունից կարող է խնդրահարույց լինել, բայց ամեն դեպքում այս պահի դրությամբ մենք դիտարկում ենք, որ անվտանգության խորհրդին դիմելը առաջացածի տակ է դնում, որ սահմանային շրջանների մենք մեր գործողություններ, հայտարարություններ, քայլեր 41 կիլոմետրի հետ կապված արդեն դիրքորոշում նշված չէ, որ Վարշավետի մակարդակով հայտարարվել է։ Այդ ամեն ինչը, եթե հստակ նախատեսված դելիմիտացիա, դեմարկացիա process-ների արդյունքում դեռևս հաստատված չէ, մենք մեր բոլոր տեսակի հայտարարություններում ղեկավար մարմինների կողմից հնչեցվող ծայրահեղ զգույշ պետք է լինենք, որովհետև ամեն ինչ հետագայում հատկապես դատական կամ կվազիդատական ազգաններում, եթե մենք փորձում ենք իրարել, օգտագործվում են մեր դեմ։ Հիմա ԱԽ-ի առընչությամբ ինչպես օգտվել այդ ընթացակարգից, հա, անթադ խոսում ենք, բայց կարծես թե լիարժեք բովանդակային չի հասկացվում, ինչպես օգտագործենք, ինչ արդյունքի կարող ենք հասնել։
Մի ամենահեշտ եւ ուղիղ ճանապարհը, որպես ՄԱԿ-ի անդամ երկիր, Հայաստանի Հանրապետությունը ուղղակիորեն կարող է եւ դեռ կարող է դիմել անվտանգության խորհուրդ, բարձրացնելով տարածքային ամբողջականության, հա, այն բոլոր խնդիրները, որոնց մենք բախվում ենք պարբերաբար անվտանգային եւ մարդկանց իրավունքների խաղաղության դեմ ուղղված որպես այո։ Երկրորդ տարբերակը, ես նաև ուզում եմ տարբերակները շեշտեմ, որպեսզի հասկանալի լինենք, թե ինչերի հնարավորություն կար եւ որ մասում ինչքանով ենք մենք թերացել։ Կար նաև հնարավորություն գլխավոր ասամբլեայի դիմելու միջոցով հարցին ուշադրություն, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի, հա, ուշադրություն, պատշաճ միջազգային ուշադրություն տալ, բայց այստեղ մենք պետք է նախապես բավականին մեծ որպես տնային աշխատանք, դիվանագիտական աշխատանք տարած լինեինք մեր շահերից բխող հարցերի ուղղությամբ, սահմանային բոլոր, հա, այդ հարցեր մեր շահը բավականին լավ ներկայացրած լինեն եւ ոչ միայն այս ամիսների ընթացքում, այլ դեռևս շատ վաղուց այդ ամեն ինչ պետք է արված լիներ։ Տարբերակներից մեկն էլ նաեւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին դիմելու միջոցով էր, եւ ես այստեղ մի կարեւոր հնարավորություն եմ ուզում շեշտեմ, որպես իրավական ընթացակարգի համար մենք կարող ենք, կարծում եմ, բաց թողած այնքանով, որ դրանց հիմքում դրվող ապացուցողական բազան, հա, դիվանագիտական տեսանկյունից, լոբիստական աշխատանքներ եւ այլն եւ այլն, այնքան ուժեղ չեն կատարվել, որ օրինակ գլխավոր ասամբլեայի միջոցով թույլ կտար գնալ անվտանգության խորհուրդ։ Մի հնարավորություն եւս, որը մեզ մեր պարագայում շատ լավ կարող ենք մենք օգտագործել, ԱԽ մշտական անդամ հանդիսացող երկրներից մեկի միջնորդությամբ, օրինակ Ֆրանսիան, որը մշտական մարմին է հանդիսանում, ուղիղ կարող էին նիստ հրավիրել։ Ես չգիտեմ բազմաթիվ հայտարարություններից հետո Ֆրանսիայի կողմից ունեցած այդ ուղությամբ ինչ աշխատանք է կատարվել, զուտ սրանք այն հնարավորություններն էին, որոնք կարող էին գործարկվել եւ կյանքի կոչվել, բայց դեռևս այս պահին է վտանգը կա, հա, մենք ունենք այդ խնդիրը անվտանգային, մենք ունենք մեր պետության ինքնիշխան պետության տարածքների հետ կապված խնդիր, բայց կարծես թե մենք լուրր ենք, իսկ եթե լուրր ես միջազգային իրավունքը եւ միջազգային հանրությունը աշխատում է, արձագանքում է, եթե կա բողոք, եթե մենք որպես տուժող կողմ այնքան էլ լավ չենք աղաղակում խնդիրների մասին, չենք փորձում պաշտպանվել լիարժեք, նույն պետ դեպի կողմից մնացած, հա, բոլոր հայտարարություններ միջազգային հանրություն լինելու են մեր պահանջներին համահունչ, այնքանով ինչքանով որ մենք ենք համարձակվում այդ ամեն ինչի մասին բողոքել եւ համապատասխան ընթացակարգեր գործարկել։ Ինչ է լինելու ԱԽ-ը դիմելուց հետո, այստեղ շատ կարծիքներ կան, նաև ռիսկերն են հնչեցվում, որ բնականաբար մշտական անդամ հանդիսացող երկրներից մեկը, ինչու մեկը, կարող է այնտեղ մեկից ավելել լինել, վետոյի իրավունքից իրենց կօգտվեն։ Շատ բարի, եթե օգտվում են, դա արդեն նաև այսպես հրապարակային պաշտոնական այն դիրքորոշումն է լինում, որը ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը փաստացի չունի այն աջակցություն, աջակցության հնարավորությունը, որը ենթադրվում էր, որ կար, եւ սա արդեն միջազգային մակարդակով, պաշտոնական փաստաթղթի մակարդակով է, որը ելի նոր հնարավորությունները բացում։ Բայց ես մինչեւ նույնիսկ վետոյի մասին խոսել կուզեի նաեւ չքննարկված որոշակի այլ հարցերի մասին բարձրաձայնել, որովհետեւ ԱԽ-ն միանգամից այնպես չի, չէ՞, որ հանրական պիտի տա կամ որոշում տա, որով վետոյով ամեն ինչ ավարտվի, չէ՞։ Պրոցեսը կարող է ենթադրել օրինակ անվտանգության խորհրդի կողմից որոշակի առաջարկությունների իրականացում հակամարտող կողմերին, Հայաստանի եւ Ադրբեջանին, հա, այս պարագայում, եւ դրանք կարող են ուղեկցվել կոնկրետ սկզբունքների որդեգրման միջոցով։ Կարող են հատուկ հանձնակատարներ, հա, նշանակվել, կարող է միսիա ուղարկվել, կարող են տեսականորեն հնարավորությունները բազմաթիվ են։ Այստեղ հարցը նրանում է, թե մենք ինչքանով ենք կարողանում այդ գործիքակազմից օգուտ քաղել, ինչ աշխատանք ենք մինչ այս պահը արել, որ հենվենք այդ տնային աշխատանքի վրա, եւ ինչքանով է մեր կամքը և համարձակությունը ներում գործարկել այդ հնարավորությունները, որովհետև մեղմ ասած մենք այնպեսի վիճակում չենք, որ մտածենք այն ինչ կարող ենք կորցնել, մենք այնքան ենք կորցրել, որ ռիսկի դիմելու արդեն շատ մեծ անհրաժեշտություն կա, և ես մի բան եմ նշեմ, որ սա ոչ թե մեր պետությանը ուղված առաջարկ կամ հորդոր պիտի լինի, այլ նաև շատ մեծ տեղերում նաև պահանջ, որովհետև կա այդ կոլեկտիվ պաշտպանության անհրաժեշտությունը,
երբու անգամ մեծամասնությամբ, այսպես ասած, խորհրդարան է անցել ուժը, որը պետք է ապահովի իր քաղաքացիների իրավունքները, տարածքային ամբողջականությունը։ Դրա մեխանիզմները կան, նշեցինք, չէ՞, հնարավորությունները կան։ Եթե մենք շարունակաբար չենք օգտվում այդ իրավական մեխանիզմներից, առաջին վնասների կրողները լինելու են միանշանակ քաղաքացիները։ Հիմա ավելի, այսպես ասած, ինդիվիդուալ մակարդակում այդ համայնքների բնակիչներին ների իրավունքների պաշտպանության մասով ես ներողություն եմ խնդրում, կանդրադառնանք այդ հարցին, ես ուղղակի հենց այս պահին ուզում եմ հարցնել, ինչու ձեր կարծիքով, հարգելի պարոն Մեհրաբյան, պարոն Խուշուդյան, ինչու չենք օգտվում, ինչու չենք աղաղակում, հա, այդ տերմինը բառը օգտագործեց Ասպինացյանը, դուքնա ինձ համար կասկած չկա, որ այստեղ որոշիչ դեր է խաղում Ռուսաստանի մոտեցումը, Ռուսաստանի ինչ որտեղ հորդորը, ինչ որտեղ պահանջը, այդ քայլին չդիմելու, որովհետև ուղղակի ակնհայտ է, բացարձակապես ակնհայտ է, որ Հայաստանի համար ուղղակի հրամայական է հարցը քննարկման առարկա դարձնելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, ԵԱՀԿ մշտական խորհրդում, որում Հայաստանն անդամակցում է այդ երկու կառույցներին, եւ այդ կառույցները ստեղծված են հենց այսպիսի դեպքերի համար, հա, եւ դավակի հակաբնական եւ հակաբանական կլիներ, եթե պաշտոնական Երևանը բախվելով այս իրավիճակին կամովին չդիմեր, բայց այստեղ այո, այլ բացատրություն չկա, Ռուսաստանն ամեն ինչը տանում է երրակողմ ձևաչափի, այդ ռուսական կանոններով խաղը ի սկզբանե պարտված է մեր կողմից, ի սկզբանե, եւ այդ ռուսական կանոնները հենց դրա համար են, սա պետք է գիտակցել, եւ Ադրբեջանը այնին ինչին որ դիմում է մայիսի 12-ից սկսած հաստատապես չէր անի, եթե համոզված չլիներ առաջինը, որ հրադադարի երաշխավոր Ռուսաստանի կողմից այդ հրադադարի խախտումը Բաքվի կմնա անպատիժ Ռուսաստանի կողմից, մեկ, երկրորդը, եթե Ադրբեջանը համոզված էր, որ Հայաստանի անդամակցությունը Ռուսաստանի այդ հովանոցի ներքո այդ կազմակերպություններում կոպեկի, ռուսական կոպեկի արժեք չունի, եւ Հայաստանը ինչքան էլ դիմի Ռուսաստանում, դա մի ձևով կլղոզի եւ հաստատապես մատը մատին չի խփի նույնիսկ այն իրավապայմանագրային բազայի առկայության պարագայում, եւ այստեղ Ադրբեջանը իր հաշվարկներում միանգամայն ճշգրիտ է, եւ երրորդ, որ Հայաստանը ունենալով այդ հնարավորությունները, տեսեք դուք հարցնում եք ինչու չի դիմել, Հայաստանն ունենալով այդ դիմելու հնարավորությունները, այո, Ռուսաստանը նաև Հայաստանին մի ձև կհամոզի, որևէ տեղ չդիմել։ Եվ Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափում էլ Ռուսաստանը Ադրբեջանին կօգնի Արցախի կարգավիճակի հարց քննարկելու։ Դե հիմա գիտեք ինչ կա, եթե հայկական կողմը այս ամենի մասին հենց այս ախտորոշումից բխած քայլեր չի անում, ժամանակ դժվար չի պատկերացնել, որ չգիտեմ, այդ հավասարության նշանը ինչի մասին է, հավասարության նշանը նրա մասին է, որ ձեր բոլորի քարը, ձեր բոլորի գլուխը, ինչ ուզում եք արեք, մենակ կռիպ չսարքեք, այս սա է, սրա մասին է այդ հավասարության նշանը, հիմա ամբողջ խնդիրն է այս մեր ուզածն ի՞նչ է, դրեմ ասում, այս կանոններով մենք ի սկզբանե մեր ուզածն ի՞նչ է, մենք այս կանոններով պարտվում ենք, մենք ուզում ենք պարտվենք, ոչ, մենք չենք ուզում պարտվենք, որովհետև միայն դա չէ Ռուսաստանի ցանկությունները, հա, այսպես ասած, այդ խաչելկաները միայն դրանով չի սահմանափակվում, Ռուսաստանն այո մեզանից նաև 3+3 ձևաչափով հարցերի լուծմանը մասնակցությունը պահանջում, Մարիա Զախարովան բաց տեքստով խոսում է, այսինքն ուզում եք ասել, ժամանակն է, ես չեմ ուզում ասել, ես ասում եմ, ստիպված կլինենք դրան միանալ, հա, նկատի ունեմ,
Մարիա Զախարովան էլ է ասում, ես էլ նրան մեջ բերելով եւս ասում եմ, այսինքն ոչ թե ուզում եմ ասել, ասացի վերջացրեց։ Նկատի ու 3 + 3, հասկացա։ 3 + 3 եւ հաջորդը, նաեւ այո, միութենական պետություն։ Դա այն է, ինչի մասին այսօր պատերի տակ քչփչում է եւ բարձրաձայնում է Հայաստանում այդ 5-րդ շարասյունը եւ 6-րդ պալատը։ Այդ միութենական պետություն կոչված։ Այո։ Դա են ուզում եւ Ադրբեջանն այս պարագայում ծառայում է որպես մի ծանր եւ բութ գործիք, որով միշտ կարելի է խփել մեր գլխին եւ մենք հանկարծ ոչ մի տեղ հանկարծ մարդու չասեք։ Պարոն Ղուկասյանը շատ ճիշտ նշեց, այո, մի ինչ որ տենց հանցագործ աշխարհին բնորոշ մի այսպես մի պիղծ հարաբերությունները ձևավորվել եւ այս արատավոր շրջանից Հայաստանը պետք է կամք ինտելեկտ դրսեւորի դուրս գալու համար։ Սա ուղղակի հրամայական է եւ նաեւ այսպես պարտք սերունդների առաջ։ Մենք իրավունք չունենք այդ հանցագործների զոհը դարձնել մեր դարերով երազած պետականություն։ Սրա մասին ինչ է մեր ուզած բանը խոշության։ Դասեք, երբ մայիսի 12-ից հետո վարչապետը ամենատարածքային խորհրդին նիստեր ավելեց եւ հայտարարեց, որ տարբերակներ առաջարկեց խնդրի լուծման, այդ թվում 2-տեք հայլայն հետ քաշման զորքերի, ինքը առաջարկում էր, որ այդտեղ կանգնեն, երկու տարբերակ էր առաջարկում, կամ ՀԱԿ թե ռուսական զորքերը, կամ ՀԿ դիտորդները, որի մասին արդեն այն ժամանակ պաստորեն կոնսուլտացիաներ եղել են, որտեղ դրանից հետո արձագանքեց Եվրամիությունը նույնիսկ փորձագետներ առաջարկեց որպես այդ խնդրի լուծման համար, կարծեմ Շարլ Միշելն էր հենց երբ որ այստեղ այցելեց, ինքը այդ առաջարկը ըստ էության իրենք համաձայնություն տվեցին մասնակցել այդ process-ին, ռուսները համաձայնություն չտվեցին։ Միջև հիմա այդ հարցը արկախված է։ Տեսեք, մեր պատգամավորներն էլ այն խոսում, որ միջև եթե այդ մոնիտորինգի ՀԱԿ-ի մեխանիզմը գործադրվեր եւ այնտեղ ՀԱԿ-ի ինչ որ դիտորդներ կանգնած լինեին, հիմա Ադրբեջան չէր կարողանա ասել, թե Հայաստանն է սադրել եւ այլն եւ այլն։ Բայց եթե դիմել եք ՀԱԿ-ը չի համաձայնվել Եվրամիությունից եւ փաստորեն ԵՀԿ-ի անդամ երկիր նաեւ Ֆրանսիան դրական արձագանքներ է եղել այդ առումով։ Բայց ելի ամեն դեպքում դուք դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցը թողնում եք երակոմ ֆորմատով Ռուսաստանի հետ։ Էլ իմաստը ո՞րն էր այդ դեպքում Եվրոպական գործընկերներին ներքաշելու նման առաջարկ անելու, ուրեմն դրական արձագանք ստանալու, հիշեցնեմ նաև էլի Միացյալ Նահանգների դրական արձագանքը չօգտագործելու, հասկանում եք, այդ ամեն ինչ, երբ որ քեզ ձեռք են մեկնում, դու չես վերցնում, երկրորդ անգամ այն ինչ որ հիմա եղավ, ես չեմ զարմանում արդեն, որ ավելի հավասարակշռված են իրենք, հայամետ այդ դիրքորոշումները էլ չկան, կամ երկուստեք կոչեր դադարեցնել։ Հիմա գալով նարատիվներին, որի մասին ասացի, որ ես մի քանի ամսվա ընթացքում Ադրբեջանը շատ հաջող սկսեց ներդնել դիվանագիտական դաշտում, որ այնտեղ դե իրենք էլ մեզանից ունեն տարածքներ խլած փաստորեն, որը ըստ էության այսօր վարշապետը չգիտես ինչի հաստատեց իր ելույթում, առանց նրա, որ եթե այդպես է, մի հատ ուսումնասիրենք, տեսնենք այդ տարածքները ինչ պայմաններում են վերցվել, հա, այդ անկլավները, որոնք երբևէ չեն եղել, վերջի մի 10-15 տարվա մեջ են սովետական միության վերջի տարիներին են փաստորեն դրանք ի հայտ եկել։ Եվ բավական հետաքրքիր պատմություն կա քարտեզների շուրջ, ինչ որ տարբեր ճանապարհների գաղտնի իրար փոխանցելու, ինչ որ այսպեսակ բաներ։ Հիմա եթե մենք ընդունում ենք այդ ամեն ինչը որպես իրավական հիմք, այլ ինչի՞ց ենք մենք դժգոհում։ Եթե մենք ընդունում ենք, որ Ալիև ավակը դառնալով ԿԳԲ-ի բարձրաստիճան պաշտոնյա եւ հետո տեխնացու պոլիտբյուրոյի կարողացել է այնտեղ ճնշել կամ առաջ մղել, ու ես հիշում եք Բրեժնևին ադամանդե մատանիերը նվիրում իրենց թանգարաններից մեկից եւ այլն։ Եվ այդ պայմաններում լրիվ ապօրինի ինչ որ տարածքներ են սովետական ադմինիստրատիվ տարածքներ են փոխփոխվել եւ մեր ճանապարհները, որը կառուցվել են մեր տարածքում, ոնց որ պարոն Քոչինյանը հարցազրույց տվեց, ասեց, մենք ենք կառուցի, ասեց 68 թվականին այդ մեր տարածքում է եղել եւ հետո հանկարծ ինչ որ կտորներ հայտնում են Ադրբեջանի տարածքում։ Եվ մենք ընդունում ենք, որ այդ որևէ խնդիր չի, այդ դեպքում գոնե ընդունենք, որ մեկ այլ բան, որ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքն է եղել այդ կորուստները իրանց, եթե մենք ընդունում ենք, որ դա իրենց տարածքն է եղել։ Որտեվ այդ հարցը ընդհանրապես ոչ միայն այս իշխանությունները, 30 տարի ոչ մի իշխանություն հայկական միջազգային հարթակներում, չգիտես ինչի չի բարձրացրել։ Չնայած միջազգային հանրությունը պատրաստ է եղել դրան, որովհետև Հայաստանը չի ճանաչվել ագրեսոր եւ օկուպանտ,
միջև 13 թիվը, երբ որ Եվրոմիությունը նրանց հետո որ մենք խափեցինք ու Սերժ Սարգսյանը խափեց իրենց, ասեց գալիս եմ ստորագրեմ, չստորագրեց եւ որպես պատիժ մենք ստացանք Եվրոպարլամենտի ձևակերպումը, բանաձևը առաջին անգամ որտեղ Հայաստանը նշվում էր որպես օկուպանտ, այդ տարածքները օկուպացված երկրի։ Միջև երբևէ նման բան չի ասվել, այդ թվում ոչ միայն Արցախի եւ նրա շուրջ տարածքների մասով, այլ նաեւ այդ այսպես կոչված անկլավների մասով ոչ մեկ մեզ չի մեղադրել, որ դուք ինչի՞ եք այդ տարածքները օկուպացրել։ Որովհետև այդ անկալումը այն ժամանակ բոլորի մոտ է եղել, որ այս ամեն ինչը սկսել է Ադրբեջան ագրեսիայով եւ էթնիկ զտումներով, ցեղասպանությունով, Սումգայիթով եւ ամենչով դեռ սովետական շրջանում, եւ դա շարունակվել է նաեւ նոր Ադրբեջանի ժամանակ։ Ամբողջ համաշխարհային հանրությունը դա գիտեր, դրա համար էլ նույնիսկ այդ 4 չարաբաստիկ բանաձևեր, երբ որ մենք անդադար հղում են անում եւ կամաց-կամաց չգիտես ինչի մեր մոտ էլ է այդ նարատիվը սկսում բանանել, շրջանառվել, որ հա դե բանաձևեր են եղել, պետք է տանք այդ տարածքները։ Ով է ասում, որ այդ տարածքների վերաբերել որևէ մեղադրանք ելել Հայաստանի հանդեպ։ Որևէ բառ այնտեղ Հայաստանի մասին չկա։ Հայաստան դիտարկվել է որպես երաշխավոր Արցախի բնակության անվտանգության։ Իդեպ այդպեսի նաև մենք պետք է մեզ դիրքավորենք եւ այդպես է մեզ ճանաչում նաև Միացյալ Նահանգները, դեպի հայտարարությունը, եթե նայեք, շատ հետաքրքիր է, վերջինը չէ, նախավերջինը։ Այնտեղ չի նշվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բախումներ, պատերազմը անվանում են հայ-ադրբեջանական, այսինքն հայերի եւ ադրբեջանցիների միջև կարող է մեկնաբանվել, շատ նուրբ ձևակերպում է դա, որտեղ էլի իրավական հետևողականությունը միջազգային ատյանների եւ լուրջ խաղացողների մոտ շատ ճիշտ է դրված։ Այնտեղ չեն կարող մի օր ասել, որ դա հայկական ուժերն են գրավել այդ տարածքները, հա, իսկ հաջորդ օրը ասեն, չէ, Հայաստանն է գրավել։ Իսկ այդպեսի, եթե իրենք ասեն Հայաստան-Ադրբեջան պատերազմ, իրենք ընդունեն դրանով փաստորեն, որ Հայաստանն է մյուս կողմը։ Այնպես որ մենք այդ ամեն ինչը հաշվի չենք առնում, չենք ընդունում, ու չի գիտես ինչի տրվում ենք ադրբեջանական նարատիվներին հերիք չի։ Փաստորեն համ իշխանությունն է մի կողմից տրվում այդ կարգի նարատիվները, եւ փաստորեն ասում է, դե հա, մենք էլ իրենցից տարածքներ ունենք գրաված։ Եվ անդիմության մասին էլ ընդհանրապես խոսք չկա, որ ինչ Ալիևը այնտեղ ասում էր, որ Հայաստանն էս ադրել, որ Հայաստանի պատճառով է այդ ամենը եղել, որ Հայաստանը արդյունքում ուրեմն բանի կապիտուլյացիայի ենթարկվել, թութակի նման մեր 5-րդ շարժանը կրկնում է Ալիևի, կարծես թե սպասում է, ինչ պետք է Ալիևը այնտեղ հայտարարի, որովհետև թութակի նման կրկրի ամբողջ աշխարհում, եք այո, այդ մեր իշխանություններն են դարել, այո, մենք կապիտուլյացիայի ենք ենթարկվել, այս վիճակներում մենք լուրջ խնդիր ունենք մեր մեջ, գիտեք, մենք ինչ-որ երևի մեր հասարակության մեջ հոգեկան ինչ-որ խնդիրներ կա, որ մենք պետք է հաղթահարենք։ Մեր շատ մարդկանց մոտ ազգային խնդիրներ, պետություն, պետականություն, այդ սա այնքան երրորդական են իրանց անձնական ամբիցիաների, իրենց պագոնների, ոնց մեզ իշխանությունից զրկել եք, դե հիմա կտենաք, թեկուզ Հայաստանն էլ հետը ջախջախվի։ Դրանք վերադառնանք, պարոն Խուշուդյան, որտեղ ներքին ճակատի խնդիրները մեր բազմաթիվ են, կհասցնենք անդրադառնալ, պարոն Ղուկասյան, Հայաստանը, տեսեք, ապավինում է քաղաքական գործընթացներին, ինչև էս պահը դեռ խոսում է քաղաքական գործընթացների մասին, իսկ հակառակորդը միայն ռազմական ճանապարհով է իր խնդիրները լուծում, իր նպատակին հասնում, և ձեր կարծիքով պետք է Հայաստանը շարունակի ապավինել քաղաքական գործընթացներին։ Շմարտությանը բաց նայենք, 92 թվականին Հայաստանը դեմ էր, որ Արցախի կառավարումը իրականացնի ՀՀԿ-ի մանդատով, 94 թվականին, երբ որ հաստատվեց հրադադար, որի մասին ասեցի, հայկական կողմներ տապալել այն մայիսի 12-ի այդ համաձայնագրի կետերը, որոնք որ վերաբերում էին բուֆերային գոտու ստեղծման եւ ռուսական խաղարարների այնտեղ տեղակայման։ 94 թվականից մինչեւ 20 թվական Հայաստանը դեմ է եղել, որպեսզի ստեղծվի բուֆերային գոտի, որպեսզի հրադադարը իսկապես իրականացվի միջազգային կանոններին համապատասխան։ Այսօր Հայաստանը դեմ է, որ Արցախում ներդրվի ՄԱԿ-ի մանդատ։ Մենք մի հատ բաց աչքերով մեր ցանկություններին եւ դիրքորոշումներին նայենք, եւ այդ դեպքում հասկանալի կլինի միջազգային հանրության վերաբերմունքը մեզ։ Եվ միջազգային հանրության տեսակետից վերջի իրադարձությունները դա արձագանք է Փարիզյան հանդիպման, ակնհայտ է դա։ Փարիզում տեղի ունեցավ ՀՀԿ-ի համանախագահների եւ արտգործնախարարների Հայաստանի Ադրբեջանի հանդիպում, դա ինչ որ մի ընթացակարգ է, կողմերը ստացան ՀՀԿ-ի ներսում մշակած եւ կոնսենսուսին բերած ինչ որ մի առաջարկ, ի պատասխան այդ առաջարկին սկսվեցին ռազմական գործողություններ։ Եվ ԱՄՆ-ի տեսակետից վստահություն չկա ոչ Հայաստանի նկատմամբ, ոչ Ադրբեջանի նկատմամբ,
Ստեյության հիմա խոսքը ինչի մասին է գնում։ Խոսքը գնում է նրա մասին, որ եթե մենք իսկապես շահագրգռված ենք, որպեսզի Արցախի հարցը ստանա կարգավորում, մենք պիտի համաձայնվենք, որ ՄԱԿ-ի մանդատը հաստատվի Արցախի վերաբերյալ։ Մենք պիտի համաձայնվենք, որ բուֆերային գոտի ստեղծվի բոլոր այն շփման գծերում, որոնք որ կան թե Արցախի շուրջ, թե մեր եւ Ադրբեջանի միջեւ։ Առանց դրա հասնել կայուն խաղաղության հնարավոր չէ։ Դրան հակառակ Ռուսաստանի տեսակետն է, որ կարելի է հասնել խաղաղության, թողնելով այդ բոլոր հարցերը չկարգավորած, պարզապես բացելով ճանապարհները, չակերտավոր դելիմիտացիա անելով, ինչու չակերտավոր։ Հայաստանը եւ Ադրբեջանը դե յուրը իրավաբանորեն գտնվում են պատերազմի մեջ 92 թվականից։ Եվ երկու պատերազմի մեջ գտնվող պետություններ չեն կարող դելիմիտացիա անեն իրար միջև գոյություն ունեցող սահմանի, դա կնհայտ է։ Որպեսզի սահմանի դելիմիտացիա եւ դեմարկացիա արվի, պետք է կնքվի հակամարտության դադարեցման պայմանագիր։ Սա կռիվը նոյեմբերի 9-ից առ այսօր հետեւյալի շուրջն է, որ ինչ Նիկոլ Փաշինյանը երբ որ ասում էր, մենք չենք ենթարկվի, ինչին չենք ենթարկվի, որն էր պահանջը։ Պահանջը հետեւյալն է. Ադրբեջանը Ռուսաստանի համաձայնությամբ եւ Թուրքիայի աջակցությամբ առաջարկում է Հայաստանին կնքել հակամարտության դադարեցման պայմանագիր։ Նիկոլ Փաշինյանը դա դիտարկում է որպես աննախադեպ խաղաղության դարաշրջանի հիմք։ Դրանով հանդես է եկել ընտրություններում, մանդատ է ստացել, որ այդ պայմանագիրը կնքել։ Անցյալ տարվա դեկտեմբերից ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան բլոկ են դրել այդ պայմանագիրը կնքելու վրա։ Իրենք պնդում են, որ նման հակամարտության դադարեցման պայմանագիր կարող է կնքվել միայն Մինսկի խմբի, այսինքն այդ Երակոմ ձևաչափի համաձայնության հովանու ներքո։ Եվ այդ ֆորմատից դուրս որևէ գործողություն համարում են ապօրինի եւ վճռական տրամադրված են ցանկացած քայլերի դիմել, որպեսզի դա կասեցնել։ Եվ այս իրավիճակում վերջի ռազմական գործողությունները ԱՄՆ-ի տեսակետից, Ֆրանսիայի տեսակետից նույնպես դիտվում էին որպես շանտաժ, որը արվում է նրա համար, որ այսպես ասած տապալել այն գործողությունները, որ Մինսկի համանախագահության այդ շրջանակում նախապատրաստվում է, իսկ նախապատրաստվում է ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև։ Եվ այդ բանաձևով ինչ պիտի արվի։ Այդ բանաձևով պետք է հաստատվի վերջ-վերջո բոլորը համաձայն են, եւ Ֆրանսիան, եւ ԱՄՆ-ն, եւ Ռուսաստանը, որ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի հանրակրկվելով։ Բան չի փոխվել այդ հարցում։ Հանրակրկվել անցկացնելու համար պայմաններ են հարկավոր։ Հայկական մինչև պատերազմը համարվում էր, որ հայկական իշխանությունները կարող են պայմաններ ապահովել այդ հանրակրկվելի համար։ Հիմա ակնհայտ է, որ չեն կարող։ Այսինքն պետք է լինի միջազգային մանդատ, ինչպես որ Կոսովոյում եղավ, ինչպես որ բազմաթիվ այլ օրինակներ, եթե Սոսետատիկյանը այսօր լիներ, ինքը բազմաթիվ օրինակներ կվերեր միջազգային պրակտիկայից եւ այլն։ Մենք միշտ դեմ ենք եղել դրան։ Մենք համարել ենք, որ չի կարելի վստահել միջազգային խաղարարներին։ Մենք պատերազմի ժամանակ մերժեցինք բուֆերային գոտի ստեղծել եւ կանդինավների զորքերի մուտքը տարածաշրջան։ Մենք ենք դա մերժել։ Ինչու՞։ Ինչու՞ ենք մերժել, որովհետև մենք ունենք որոշակի պատկերացումներ ինչի մասին եւ այստեղ ասված դա մտածելակերպ է։ Դա մենտալիտետ է, դա աշխարհայացք է, դա ինքնա գնահատումն է եւ ժողովրդի գիտակցության մեջ եւ քաղաքական էլիտայի գիտակցության մեջ։ Եվ մենք տեսանք, չէ՞, խորհրդարանում այդ բանավեճը վերջ-վերջո ինչի շուրջն էր, այսինքն ուզում եք թռնել Ռուսաստանի վրայից, բան եւ այլ, էությունը դա էր, չէ՞, այսինքն դա դավաճանություն է, դա շեղվել է այն տարավոր եւ այլ դասավորությունից։ Հիմա մենք կանգնած ենք այդ բարդ իրադրության մեջ, որ տեսեք ինչ լրջագույն փոփոխություններ պիտի կատարվեն հանրային գիտակցության մեջ, քաղաքական համակարգի մեխանիզմների մեջ եւ այլն, որ մենք կարողանանք այս ապօրինի ստվերային վիճակից դուրս գանք եւ ստեղծենք ինչ որ մի օրինական իրավական բազա Արցախի հարցը կարգավորելու համար, եւ մենք իհարկե այստեղ պետք է պատրաստ լինենք վստահել միջազգային հանրությանը, միջազգային կառույցներին, որին մենք չենք վստահում, մենք չենք դիմում ՄԱԿ-ին,
որովհետև մենք ՄԱԿ-ին չենք վստահում։ Դեբատների ժամանակ Ալեն Սիմոնյանը, երբ որ ես իրեն այդ հարցը տալիս եմ, ասում է՝ «Ո՞նց դիմենք, այնտեղ 4 հատ բանաձև կա մեր դեմ»։ Նախ եւ առաջ դա սխալ գնահատականն է ՄԱԿ-յան վտանգության բանաձևերի, որոնք 93 թվականին ընդունվել են, բայց Ալեն Սիմոնյանը այսօր մեր պետության երկրորդ մարդն է։ Եվ այդ մարդու մոտ կա այդպիսի պատկերացում, որ ՄԱԿ դիմելը վտանգավոր է։ Դա արտահայտում է այդ ամբողջ իշխող վերնախավի չէ պատկերացումները։ Իրենք ունեն որոշակի պատկերացումներ։ Հիմա դրա հետ ինչ անել, դասընթացներ անցկացնել, սեմինարներ իրենց հետ անել, թե իրենց ուղարկել ինչ-որ միջազգային, չգիտեմ, ինչ-որ դպրոցներ անցնեն։ Պիսի ֆորմատ չկա, այդ մարդիկ այդպիսին են, ինչպիսին իրենք կան, և իրենք գործելու են այդպես, ինչպես որ կան, և մենք տեսանք այդ թատրոնը դիմել ՀԱՊԿ-ին, նամակը պատրաստ չի կամ ինչ եւ այլն։ Այս ռազմական գործողությունները նախատեսվել են, համաձայնեցված են եղել եւ նախապատրաստվել են շաբաթներ առաջ։ Այսինքն իրավիճակը ստեղծվել է ու բոլորի համար նորություն էր, պիտի գրություն գրեին, որ հասներ տեղ կամ չհասներ տեղ։ Դա այդպես չի։ Պրոտոկոլը հարաբերությունների միջազգային անվտանգության համակարգերի այդպես չի գործում։ Միջազգային կազմակերպությունները անվտանգության ոլորտի նախապես հետախուզական եւ մյուս աղբյուրներից ունեն իրավիճակի վերաբերյալ գնահատականներ, նախապես ստեղծվում են պլաններ, ով ինչպես որ դեպքում ինչպես պետք է գործի եւ այլն եւ այլն։ Եվ դրա համար այդ թեման հապ կամ ոչ հապ կամ ինչ, ոչ մեկ, ասենք ժողովրդական լեզվով ասած, ոչ ԱՄՆ-ն, ոչ Ֆրանսիան կուտը չկերա։ Եվ այդ հավասարաչափ գնահատականը, որ քարը ձեր երկուսի գլխին, դրա համար է, որ մեզ էլ չեն վստահում։ Այնպես չի, որ Հայաստանը, այսպես, ինչպես Նիկոլ Փաշինյանը ասաց, պատասխանատու միջազգային հարաբերությունների գործընկեր է եւ անդամ է։ Ոչ, Հայաստանը անպատասխանատու անդամ է միջազգային հարաբերությունների եւ հայ ժողովրդի տարապանքների մեծ մասը հենց դրանից է։ Քին Հարությունյան, վերադառնանք հա ինդիվիդուալ մասին, հա իրավունքների պաշտպանության, մենք կիսատ թողեցինք այդ թեման, ինչ պետք է անել կոնկրետ այստեղ եւ հիմա։ Այս մասով առանձին մարդու իրավունքների տեսանկյունից, եթե արդեն ավելի կոնկրետ տեղային տեսնում ենք, ինչ զարգացումներ կան, սկսած կրթական իրավունքի իրացման հնարավորություններից ամենօրյա պլանով, վերջացրած կենսական կարիքների ապահովման հնարավորությունները, այստեղ նույնպես այդ նույն միջազգային իրավունքը եւ միջազգային իրավունքի պաշտպանության մեխանիզմները շատ լայն հնարավորություններ տալիս են, եւ այստեղ բարեբախտաբար հնարավորությունները այնպիսին են, որ կախված չի բացառապես միայն պետության կամքից և պետության անունից հանդես գալու իրավասություն ունեցող մարմինների կամքից, եթե ՄԱԿ-յան վտանգության խորհուրդ միայն պետությունը կարող է գնալ և մենք ինչքան էլ ցանկանանք պատրաստական և հնարավորություններ ունենանք, ցավոք սրտի ոչ որպես խումբ, ոչ որպես անհատներ, ոչ որպես կազմակերպություն չեն կարող։ Այս պարագայում մեկ այլ գործիք կա, Եվրոպայի խորհրդի շրջանակներում մենք բոլորիս հայտնի մարդու իրավունքների եվրոպական դատարանի պաշտպանության մեխանիզմից կարող ենք օգտվել, ինչը կարծես թե մեզ մոտ ստացվում է դեռ այս 20 թվականի պատերազմին առաջին անգամ շատ լավ նախադեպ գրանցվեց միջ պետական գանգատի ներկայացումը, եւ ես այստեղ պիտի նշեմ, որ եթե այդ միջ պետական գանգատը դեռ ըստ 16 թվականի ներկայացված լիներ Ադրբեջանի դեմ, միգուցե զարգացումները այլ կլինեին։ Նմանապես, եթե 2016 թվականից հետո մենք գնացած լինեինք արդարադատության միջազգային դատարան խտրականության հետ կապված հարցերով, միգուցե 20 թվականի պատերազմում նախորդող եւ ընթացքում եւ հաջորդող իրադարձությունները այլ լինեին։ Սա զուտ որպես մեր ուշացած գործողությունների արդյունքում հետագայում շատ ավելի մեծ վճարելու այդ գործոնը, հա։ Հիմա մենք պետությունը ինքը նույնպես կարող է կրկին միջ պետական գանգատով հանդես գալ, բարձրացնելով այդ համայնքների բնակիչների իրավունքների պաշտպանության հարցերը, կյանքի իրավունք առաջնահերթ։ Փաստացի, ստեղ նշվեց, ես չեմ կրկնի, կա ագրեսոր պետություն, կա հակահայկական քաղաքականություն,
Հայաստանում կա արմենաֆոբիա պետության ղեկավարի մակարդակով հովանավորվող բոլոր օղակներում եւ դրա դրսևորումները մենք բոլորս տեսել ենք։ Իդեմս գլխատումների, խոշտանգումների եւ այլնի։ Եվ հույս ունենալ, որ մոտ հեռավորության վրա գտնվելով առանց կոնկրետ ընթացակարգերի պետք է հնարավոր լինի ապահովել կյանքի իրավունքը, խոշտանգումների ձեռք մնալը, կարծում եմ մենք այստեղ շատ լուրջ անելիք ունենք այդ ամենը կանխելու եւ մեկ կարող է դրան հենց ծառայել։ Նմանապես մենք պետք է օր առաջ մտածենք արդեն քաղաքացիական քաղաքական իրավունքների պաշտպանության մասով, սկսած անձնական ընտանեկան կյանքի պաշտպանություն եւ կարեւորագույն սեփականության իրավունքի պաշտպանությունը, կադաստրային հաստատում ստացած գույքը, մարդկանց մենք չենք կարող զրկել որոշակի կամայական գործողությունների արդյունքում եւ ենթարկվելով այդ պրոցեսներին։ Այստեղ պետությունը ինքնույնպես կարող է եւ այս պարագայում ինչ գործարկվել է բազմաթիվ անգամներ անհատ իրավաբանների եւ կազմակերպությունների կողմից, դրա հնարավորությունները մենք նույնպես ունենք։ Ես կարծում եմ առաջիկա օրերի ընթացքում զարգացումները այդ մասով կլինեն, նույնը նաեւ ցավոք սրտի երեք վաղերիների պարագայում մենք փաստացի եղածը չկարողացանք շտկել, այնպեսի աշխատանք տանել այս ամիսների ընթացքում, որպեսի վերադարձնենք կամ այնպիսի գործում ընթացակարգեր կյանքի կոչեինք, բայց մենք ունենք ավելացում եւ այստեղ շատ ավելի զգոն պետք է լինենք, չի կարող ձգձգվող կամ այսպես ոչ հստակ քաղաքական կամ ռազմական պրոցեսի արդյունքում շարունակաբար մարդկանց կյանքի իրավունքը եւ մարդու իրավունքները պարբերաբար ռիսկերին ենթարկվեն, ունենանք այդ կյանքի իրավունքի խոշտանգումների կարևորագույն հարցեր, ինչը Ադրբեջանի պարագայում առավել քան արդիական է։ Մենք դա տեսել ենք, մենք դրա հավանականությունը ամեն պահի էլ շատ մեծ են գնահատում։ Ինչքանով կօգտագործվի, ես չգիտեմ, բայց այս առնչությամբ մարդու իրավունքների պաշտպանության հնարավորությամբ գործիքակազմը շատ ավելի լայն է։ Բայց եթե թույլ կտաք, մի շատ կարևոր բան եմ ուզում ես նշեմ, նշված քաղաքական process-ների հետ կապված իրավական զարգացումներ եւ թե մենք ինչքանով ենք օգտագործում, ես չգիտեմ իսկապես վախ կա թե գիտելիքի պակաս կա, չեմ ցանկանա մեկնաբանել, բայց ակնհայտ է, որ այդտեղ որոշում կայացնողների մոտ խնդիր կա, բայց հիմա մենք այնպեսի իրավիճակում ենք, որ պիտի լինի մի պարզ գիտակցում, որ իրավական գործընթացները պետք է այն հիմքը լինեն եւ եւ նախորդող եւ հաջորդող քաղաքական process-ներին, որոնք ինչ որ միտեղ պետք է օգնեն եւ ինչ որ միտեղ է պետք է բխեն այդ գործընթացներից։ Եթե մենք ունենք օրինակ եվրոպական դատարանի որոշում, որով հաստատվում է, որ հայ սպայի գլխատում է տեղ ունեցել, քաղաքական մակարդակում օրինակ ինչ որ ԵԽԽՎ բանաձև ընդունելիս մեր դիրքերը շատ ավելի ուժեղ կարող են լինել եւ նույնը հակառակը։ Այսինքն մենք այդ միջազգային իրավունքի ադվոկացիայի շրջանակներում, դիվանագիտության շրջանակում ինչ որ քայլեր չենք ձեռնարկում, բայց անընդհատ բախվելով նույն խնդրին բողոքում ենք մի կողմից չեզոքությունից ու пассив արձագանքներից, մյուս կողմից մեր խնդիրները շարունակում են մնալ չլուծված։ Եվ հիմա հենց այսօր էլ, բացի այս իրավական մեխանիզմները, կառույցները, որոնց մասին մենք մենք պիտի հենց այսօր առավոտ, օրինակ, որ մենք արդարացանք բոլոր միջազգային կազմակերպությունների առաջին էջերում, Human Rights Watch, Amnesty International, այն բոլորը, որոնք շատ լավ աշխատել են Ադրբեջանի հետ, շատ կարողանում են արձագանքել, պետք է այս ամեն ինչի առաջին հրապարակողները լինեն, բայց մենք ինքներս պետք է այդ ամեն ինչը իրականացնենք նաև։ Հասկանալի է, որ այդ կառույցների մանդատն է, կազմակերպությունների մանդատն է եւ նպատակն է, բայց մենք ինքներս պիտի այդ շահագրգռվածությունը ցույց տանք, պահանջատեր լինենք եւ անընդհատ պահանջենք, իսկ ինչպես մատուցելով, ներկայացնելով այն իրողությունները, որոնք որ կա, եւ առաջին հերթին դա պետք է հենց իրավասու անձանց մակարդակով լինի։ Մի բան է, երբ որ իրավապաշտպանը կամ առանձին խմբեր 4 անգամ դիմում են զեկույցներով, մեկ այլ բան է, երբ որ մանդատ ունեցող անձինք լիազորված պետության կողմից հավասարի մակարդակով ներկայացում են ինչ-որ խնդիրներ։ Շնորհակալություն, կարծում եմ ավելորդ չի լինի, ավելի ճիշտ ավելորդ կլինի ներկայացնել, թե ինչ է տիրում մեր ներքաղաքական ճակատում այս իրավիճակում։ Ինչ եք կարծում, որն է մեր ինչպիսի ելք կնախանշեք, հա, ստեղծված իրավիճակում ներքաղաքական ճակատում։ Մենք այս 2-3 օրը տեսնում ենք ինչ է կատարվում ազգային ժողովում, առանձին մի բառով կարելի է սակոչել, վախանալի ուղղակի։ Ինչ պետք է անել։ Այո, պետք է խորացնել ռեֆորմների քաղաքականությունը Հայաստանում, ամրապնդել օրենքի գերակայությունը Հայաստանում, ամրապնդել խոսքի ազատությունը Հայաստանում, որում կարող է թվալ, թե դա ինչ կապ ունի, այո, խոսքի ազատությունը Հայաստանում, նաև
այդ ատելության մտնոլորտի գեներացիայի դեմ, այո, պետք է մոբիլիզացվի եւ հասարակություն եւ մամուլը։ Այո, այս ամեն ամենօրյա աշխատանք է պահանջում, որովհետեւ 44 օրյա պատերազմից, պատերազմի ավարտից հետո Հայաստանի դեմ սանձազերծվեց հիբրիդային պատերազմ արդեն Հայաստանի ներսում։ Դա իհարկե ինչ-որ չափով։ Հունիս ամսին էական չափով տենց նվազեց, բայց մենք տեսնում ենք, որ ոչ միայն որ նվազելու այդ մեկտեղ նաև սկսեց ձևերը փոխել, այո, նրանք հիմա զբաղված են պարլամենտի աշխատանքի ուղղակի սաբոտաժով, սա այլ կերպ, նրանք նույնիսկ նրանցից ոմանք նույնիսկ այն սահմանված այդ երթման արարողությանը նորմալ չեն մասնակցել, իրենց որպես պատգամավոր, ինչ մասին է խոսքը։ Այսինքն այստեղ ուղղակի հարցը առաջանում, ում են նրանք ծառայում, ես այսօր իմ մամուլի հետ ժամանակ այդ զուգահեռը տարա, պետք է կարկանեմ, դա այդ 20 թվականին 1900 այդ մայիսյան ապստամբության ժամանակ, հա, այդ բոլշևիկյան թափթփուկի այդ կոչերը հիշեք, պատմությունը ցած պահպանել է մեզ համար, ուղղակի կարդացեք ինչեր էին նրանք խոսում եւ ինչպես էին տապալում եւ սպանում անկախ հայոց պետականությունը, եւ փորձեք անել ուղղակի զուգահեռներ, այլ բան այստեղ չփնտրեք։ Այո, հենց այդ շրջանակում են երգում միութենական պետության մասին, հենց այնտեղ են երգում, որ դե լավ, դե ձեր ժողովրդավարությունը, բան, այո, բայց Հայաստանի պարագայում մենք չպետք է մոռանանք, որ ժողովրդավարությունը դա ուղղակի հրամայական է, կենսական անհրաժեշտություն, որը նույն հարթության վրա է, ինչ անվտանգությունը, նույնիսկ դա հավասարազոր է մեկը մյուսին եւ միախառնված մեկը մյուսին, մեկը մյուսի տարրը դառնալու։ Եվ ինչ անել, իհարկե նաև պետք է դատական մարմինների ռեֆորմները շարունակել պարտադիր կերպով, իրավապահ համակարգի ռեֆորմները շարունակել, այս զտումը իրականացնել, աղբից մաքրել համակարգը, հա, մարդկանցից, ովքեր անելիք չունեն այնտեղ, հա, որոնց նշանակողները ուղղակի եղել են պետությունը զավթած, կազմակերպված քրեական խմբավորման անդամներ, հա, ովքեր պետությունը վերածել էին հանցագործության գործիքի եւ հետո զրկվել իշխանությունից եւ համապատասխան կերատաշտից, հիմա այդ ամենի այսպես հետ ցնցումներն են, այո, այդ ամենի հետ մենք գործ ունենք եւ դա պետք է այսպես ինչ որ բանկա թողնենք իր մահով մեռնի, մյուսը ուղղակի լիկվիդացնենք հենց այդ ռեֆորմների քաղաքականության այդ անլայնմամբ, խորացմամբ, հա, դե ինչ, նաև հասարակության հետ, այո, աշխատել է պետք, պետական լրատվությունը պետք է ուժեղացնի, իր ավելի էֆեկտիվ եւ ժամանակին դարձնի իր աշխատանքը, օպերատիվ դարձնի իր աշխատանքը, հա, որովհետեւ են ոնց որ Չերչիլներ ասում, հա, մինչեւ ճշմարտությունը հասցնում է հագնել իր շալվարը, սուտը արդեն մեկ շրջան է անում աշխարհի շուրջ։ Այս ամենը, այո, բայց այս անգամ մենք ինչպես տեսանք, շատ այդ դեզինֆորմացիայի ազդեցությունն այլևս շատ եւ շատ անգամներ թույլ էր։ Էլ ինչ որ այնց արտահոսքեր եղան դեզինֆորմացիոն բնույթի, բայց դրանք շատ արագ երկվում էին, դրանք որևէ ցնցում չառաջացրեցին։ Սա շատ կարևոր է, այո, սա նաև աշխատանքի արդյունք է, բայց ես կարծում դեռ կատարելությունից շատ հեռու է, բայց այնուամենայնիվ դժվար է դա չնկատել։ Սա կարող եմ ասել։ Շնորհակալություն, պարոն Խոշոդյան։
Դուք ինչ եք կարծում, ինչ։ Տեսեք, ես համաձայն եմ, որ ներքին 5-րդ հարավային միջոցով Ռուսաստանը, Ադրբեջանը փորձում են հիբրիդային պատերազմ ծավալել Հայաստանի դեմ, բայց պետք է նաև ընդունել, որ այն, որ նախքին այդ թալանչի իշխանությունների ներկայությունները ազատման են գալիս հիմա քաղաքով, դա գործող իշխանությունների պատասխանատվությունն է, որ 3 տարվա ընթացքում գրեթե ոչինչ չկարողացան անել եւ միակ ձեռբերումը, որ ասենք Ռոբերտ Քոչարյանի հանդեպ այդ գործընթացը գնում էր, այն էլ Ռուսաստանի ելի միջնորդությամբ ըստեղության փակվեց, հա, եւ հիմա դրանից հետո ասել, որ այդ գործընթացները ազդում են, այո, իհարկե ազդում են, բայց իշխանությունները պետք է հասկանան, որ երբ որ չեն հետևողականորեն մաքրում, վեթինգ չեն անում, արդարադատություն, ուրեմն անցումային արդարադատություն չեն անում, դա ոչ մի լավ բան չի բերի, եւ ամեն անգամ, ամեն ցնցումից հետո Նիկոլ Փաշինյանը ասենց բոցաշունչ խոստանում է, որ այլևս նման ուրեմն ներողամտություն չի լինի, բայց մենք տեսնում ենք, որ ամիսը մի դատավոր է ընդամենը ԲԴԽ-ն հանում, եւ այս տեմպերով 100 տարի էլ մեր դատական համակարգը իրանք իրենց կյանքով կհեռանան, բայց դատական համակարգից այդ գիշատիչ դատավորները, հա, որ վխտում են մեր դատական համակարգում, չեն հեռանա։ Այս միայն մի ոլորտի օրինակը բերեցի, բայց մյուս կողմից պետք է հասկանալ, որ շատ դեպքերում իշխանությունները մի մեթոդաբանություն են ընտրել արտաքին այս հարաբերություններում կապված ձեր ասած հարցի հետ, որ այնտեղ որտեղ չեն կարողանում պաշտպանել Հայաստանի շահերը, այդ թվում հապարտության պատճառներով եւ այլն եւ այլն, հասկանալի է, բազմաթիվ օբյեկտիվ պատճառներ կա, փոխանակ ասել, որ այստեղ մենք չենք կարողանում, բայց չենք էլ ընդունում ոչ այս վիճակը, ոչ էլ Ադրբեջանի հավակնությունները, բայց մեր մոտ մեր իշխանությունները որտեղրել են հետևալ բանը, որտեղ որ չեն կարողանում, այն որ ասում եք կսկծու փարկասու, ասում են դա այնպես է պետք լիներ, այսինքն ճանապարհ եկան իրանք իրանցով GPS-ով դելիմիտացիա արեցին ռուսներն ու ադրբեջանցիները, պարզվում է լավ էլ կարող են դելիմիտացիա անել GPS-ով, այնտեղ որտեղ ադրբեջանցիներին պետք էր կանգնեցին, մեր ճանապարհները փակեցին, եւ այնտեղ որտեղ որ ոչ մի GPS-ով սև լճի մոտ էր, հա, շորժայի մոտ էր, այդպեսի սահման չկա, որ իրանք եկան կանգնեցին, պարզվեց, որ այտենց էլ պետք է լիներ, հա, այսինքն Ադրբեջանը ինչ որ իրեն պետք է, Ռուսաստանի միջոցով ստանում է, մերոնք էլ հետո հելնում ասում են, դե մենք էլ ունենք իրանցից տարածք վերցրած, այնպես բալանսավորվում է, էլի, այդ եմ ասում, կսկծու փարկասցու, եւ այդպես բազմաթիվ հարցերում պետք է իրենք հասկանան, որ այն վտանգը, որ մայիսի 12-ին կար, երբ որ Ադրբեջանը ներխուժեց եւ նաեւ դրա պատճառներից մեկ, այո, այդ հիբրիդային պատերազմն էր, եւ որից վախենալով էլ ցավոք սրտի այդ հիբրիդային պատերազմը պարտվելուց վախենալով մեր իշխանությունները հրահանգեցին փաստորեն չկրակել, եւ արդյունքում, երբ որ մի ամերիկացիները ասում էին Ալիևին դուրս անի այդ զորքերը, այդ ագրեսիա մի արա, ինքը ասում էր, ի՞նչ ագրեսիա, եթե ագրեսիա լիներ, իրանք կդիմադրեին, մեր զորքերը մեր սահմանին գնացել կանգնել են, եթե իրենք չեն ընդունում, որ դա սահմանը դելիմիտացիայով կորոշվի, հասկանում եք, եւ այդ վիճակը այդ վախերից ելնելով այսպիսի դրսևորումներ ունեցան մայիսի 12-ին, բայց հիմա գոնե այն ժամանակ, երբ որ անկայուն էր, երբ որ լեգիտիմացման հարց կար, ընտրությունները անցան, ժողովուրդը ասեց, դուք եք էլի, չենք տալու իշխանությունը Ռոբերտ Քոչարյանին, հստակ ասեց, գոնե այդ մանդատը ստանալուց հետո մի քիչ ավելի ամուր գործ են, մի քիչ ավելի վստահ գործ են արտաքին ճակատում, եւ նման հարցերը ոչ թե անընդհատ հետևեն ադրբեջանական նարատիվներին եւ ասեն, հա, դե ոչինչ, տենց է կլինի, այլ իրենք էլ իրենցը պնդեն, որ երբ որ մենք ասում ենք, որ չգիտես ինչի, դե այդ ճանապարհը սովետական միության ժամանակ էտենց էլ եղել է, հա, մասամբ տեղ-տեղ մտել է, հիմա որ մաքսակենտ են դնում, ոչ, ադրբեջանցին երբևէ լսել եք, որ ասի սև լճի այն տարածները, որ ինքը ապօրին գրավել է, որ նույն սովետական տարածներով չի եղել, ասի, դե որ սովետական տարած բանը քարտեզներով դա Հայաստանինն է, դուրս գանք այդտեղից, երբևէ բան ասի, ինքը ասում է, չէ, կապ չունի սովետական տարածները, մեր ունեցած քարտեզները կապ ունեն, մեր ունեցած քարտեզներով էտենց է, մի անգամ Հայաստանի իշխանությունը չասեցին, իսկ մեր ունեցած քարտեզները 20-ականների քարտեզներն է, որտեղ այդ ճանապարհները մերն են, եւ այդ ճանապարհը, երբ որ մաքսակետ է դրվում, ապօրինի է դրվում, ուրիշ հարց, որ մենք հիմա ոչինչ չենք կարող դրա դեմ անել, բայց մենք դրա դեմ միջազգային ակցիաներում բարձրաձայնելու ենք, հիմնավորելու ենք, որ դա ապօրինի է, բայց այնպես մի բան չլսեցինք։ Լավ, պարոն Ղուկասյան, ներքին ճակատում, հա, ներքաղաքական կյանքում այնինչ հիմա կատարվում է, ինչ որ մարդիկ առիթից օգտվում են, հա, հիմա մի կողմից հնչում են միասնության կոչեր, մյուս կողմից մարդիկ առիթը բաց չեն թողնում, օգտագործում են առիթը, մի խոսքով ինչ պիտի անել, ինչ ելքեր կան այստեղ մի քիչ կայուն վիճակի հասնելու, գիտեք, ում համար ելքեր, քաղաքականությունը դա մրցակցային
պայքար է տարբեր քաղաքական խմբերի, թիմերի եւ Հայաստանում իհարկե գաղափարական պայքար չկա, բայց դա այսպես ասած մշտապես դինամիկ հակադրության մեջ գտնվող համակարգ է ցանկացած պետության ժողովրդավարական կամ ոչ ժողովրդավարական թեկուզ պետության քաղաքական համակարգ։ Մենք ունենք ինքնավնասման տարրեր կան, ես դա նկատի ունեմ, այսինքն տեսնում ենք, որ շատ հաճախ այդ, հա, քաղաքական մրցակցությունը, ինչպես դուք ասացիք, ինքնավնասման տարրեր է պարունակում, այսինքն սահմանի վրա մենք ունենք իրավիճակ։ Այդ ամենը իմ կարծիքով իրական նշանակություն չի կարող ունենալ, թեպետ ես համաձայն եմ այն կարծիքի հետ, որ այն ամենայնիվ երկրի խորհրդարանում գոյություն ունեցող դիրքորոշումները նշանակություն ունեն միջազգային գործընթացներում գնահատականների ձևավորելու համար։ Ինչ որ այսօր ես արտարոց բան չտեսա մեր խորհրդարանում այդ տեղի ունեցածի մեջ, որովհետև այն խնդիրները, որոնք որ Հայաստանի առջև կանգնած են, եւ այն քաղաքական համակարգը, որը որ մենք ունենք, անհամադրելի է։ Մեզ, որպեսզի կայունացնել իրավիճակը տարածաշրջանում կայունացման համար, խաղաղության համար ամուր հիմքեր ստեղծել, հարկավոր է ռեսուրսներ, որոնք որ այսօրվա քաղաքական համակարգը պարզապես չունի, ոչ իշխող, ոչ դիմադիր խորհրդարանական ուժերի մեջ դա չկա, եւ սա անզորության դաշտում տեղի ունեցող բանավեճ է, բադուսենց, բադունենց եւ այլն, այդ մակարդակում իական կարևոր հարցեր չեն կարող քննարկվել։ Կարևոր հարցերը Հայաստանի համար հետեւյալն է։ Մենք այսօր մեր շահերից է, որ ՄԱԿ-ի մանդատ հաստատվի Արցախի կառավարման վերաբերյալ։ Մենք իսկապես ցանկանում ենք, որ Ադրբեջանը դուրս գա Հադրութից եւ Շուշայից։ Մենք իսկապես ուզում ենք, որ հրադադար հաստատվի, ձևավորվի բուֆերային գոտի եւ միջազգային խաղարար ուժեր ստեղծեն ամուր երաշխիքներ խաղաղության։ Մենք իսկապես այդ ամենը համարում ենք կարևոր եւ պատրաստ ենք դրա համար աշխատել։ Այսօր կան խնդիրներ, տեսեք, աշնակցություն, քուսակցությունը 100 տարի պայքարել է հայկական հարցի համար եւ մեծ մասամբ ապարծում։ Իրա տեսակետից, իրա ներքին մտնոլորտի տեսակետից աշխարհը մեր դեմ է։ Այդ մարդիկ չեն վստահում ոչ ՄԱԿ-ին, ոչ ՀԱԿ-ին, ոչ մեկին։ Իրենց համար ավելի վստահելի գործընկեր է Իրանը, ավելի վստահելի գործընկեր է Ռուսաստանը, ում հետ կարելի է, այսպես ասած, ըստ ԵԱՀ-ի պայմանավորվել ինչ-որ հարցերի շուրջ։ Պապանյացը, այո։ Նույն կեցվածքը ունի Հայաստան Դաշնքի եւ մյուս, այսպես, այդ պետական բիզնես հատված, հա, Ռոբերտ Քոչարյանի եւ իր մարդկանց մտածելակերպն է այդպիսին։ Իրենց համար անձնական տրագեդիա է լինելու, եթե Արցախում ՄԱԿ-ի մանդատ հաստատեն։ Իրենք համարելու են, որ իրենց կյանքը, այսպես ասած, իզուր անցավ։ Այդ մարդկանց միջև չի կարող լինել որակյալ աշխատանք մեր ժողովրդի համար կարևոր դիսկուրս, անհրաժեշտ։ Խորհրդարանը կոլեգիալ մարմին է, հենց մտածված է այնպես, որ այնտեղ այդ որոշումները քննարկվեն, ղեկավեն եւ պետությունը կարողանա միասնական արտաքին քաղաքականության ոլորտում այս կամ այն դիրքորոշում ունենա։ Մենք այսօր այդ ներուժը չունենք։ Այն ուժերը, որոնք որ խորհրդարանում կան, իրենք այն սահմանափակումներից, որը որ դարավոր ունեցել են եւ վերջի 30 տարվա ընթացքում կրել են, բացի Հայաստան Դաշնքից պատիվ ունեմ, հա, եթե վերցնենք Դաշնքը, երբ որ լիդերները ասում են Կրիմ նաշ, մենք դիրքավորում են իրենց այնպես, ոնց որ Ռուսաստանի անվտանգության համակարգի մաս անմիջական, էլի, չեկիստը բանը եւ այլ այդ սախարժակը։ Այդ մարդիկ իրական քննարկվող Հայաստանի համար կարևոր հարցերից դուրս են։ Իրենք կարող են պարզապես խոչընդոտել։ Այսօր միջազգային իրավիճակը հետեւյալն է։ Այլևս Հայաստանի եւ Ադրբեջանի հետ չեն խոսում։ Սկսվեց պատերազմ ներերուսում։
Ռուսաստանի Գազպրոմի սերտիֆիկացիան կասեցրեցին Գերմանիայում։ Նորից կսկսեն պատերազմ հայ-ադրբեջանական սահմանում։ Սվիֆտը կանջատեն։ Եվ ԱՄՆ-ն, եւ Ֆրանսիան, եւ միջազգային հանրությունը հասկանում է, որ այլևս սպասել Հայաստանից եւ Ադրբեջանից որևէ որակյալ պրոդուկտի անհնար է, այսինքն պետք է հարկադրական հարկադրող որոշումներ կայացվեն։ Ընդվզումը, որը որ մենք տեսնում ենք եւ Ադրբեջանում, եւ Հայաստանում, եւ Ռուսաստանում, դրանով է պայմանավորված։ ԱՄՆ-ն այսօր Ռուսաստանին դրել ընտրության առջև, կամ դուրս ես բերում զորքերդ Արցախից, կամ ունենալու ես ԱՄՆ-ի բազա, մենք տեղադրելու ենք մեր զորքերի բազան Վրաստանում։ Եվ Ռուսաստանը հիմա կանգնած է այդ ընտրության առջև, որը ընտրել։ Իհարկե Ռուսաստանը կուզենար, որ ստեղ լիներ հիմա ապակայունացում, որպեսզի հնարավոր լիներ սառացնել այդ պրոցեսը եւ այլն, ինչպես որ միշտ դա օգտագործվել է 30 տարիների ընթացքում տարբեր ժամանակահատվածներում, երբ արևմուտքը փորձել է հարկադրել խաղաղության գալ կողմերին, բայց հաջողվել է այսպես դուրս գալ։ Այսօր իմ տպավորությունը, որ այլևս այդ ռեսուրսը սպառված է եւ արևմուտքի գործողությունները օր-օրի ավելի կոշտ են դառնում։ Ռուսաստանի Դաշնությունը բնականաբար այդ տեսակետից փոխում է իր քաղաքականությունը, եւ Հայաստանում որոշ քաղաքական ուժերը Լուսանսկից դուրս մնալու խնդիր ունեն, որովհետեւ այդ կառուցված գաղափարական մոդելը, որը որ տարիներ շարունակ տեղավորվում է հենց այդ, ինքը բլվում է հիմա, այլ որովհետեւ մի փոքր պատկերացրեք, եթե իսկապես մյուս տարի Ադրբեջանը ԵԽԽՎ-ում Եվրոպայի խորհրդի կողմից ճանաչվի ագրեսոր, դատական այդ գործընթացը ավարտվի նրանով, որ խտրականություն կա հայերի նկատմամբ։ Մենք ամեն ինչ արդեն ստորագրած պրոցեսն է։ Մենք չենք կարող ստորագրել, դա ավանտյուրա է։ Մեր պատկերացումը, եւ այս օրերի ընթացքում հնչեց դա, որ Հայաստանը պատրաստ է ստորագրել խաղաղության համաձայնագիր առանց Արցախի կարգավիճակ։ Դա անգրագիտություն է, չի կարող լինել այդպիսի բա։ Այսինքն այդ իդեան, որ կարելի է խաղաղության համաձայնագիր ստորագրել, որպեսզի կոմունիկացիաները, դիլիմիտացիաները, դիվանագիտական հարաբերությունները եւ այլն առաջ գնան, իսկ Արցախի կարգավիճակի հարցը մնա ինչ որ Մինսկի խմբին գնացեք 1000 տարի այնտեղ քննարկեք, դա չի կարող այդպես լինի։ Դա պայմանավորված է ոչ թե նախասիրություններով, այլ ԵՀԿ-ի կառուցվածքով։ ԵՀԿ-ում պետությունները կոլեկտիվ պատասխանատվություն ունեն անվտանգության, մարդու իրավունքների եւ այլն եւ այլն։ Այսինքն դա կմահաճույքը չի Ֆրանսիայի կամ ԱՄՆ-ի, որը որ ասում է մենք էսպես ենք ուզում գնացեք, ոչ։ Մենք ունենք ընտրություն, մենք կարող ենք, մենք Ռուսաստանը, Ադրբեջանը կարող ենք դուրս գալ ԵՀԿ-ից, իհարկե կարող ենք։ Կարող ենք ՄԱԿ-ից էլ դուրս գալ եւ ապրել մեր ինչ որ մի հատ հողական աշխարհում։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Եթե կարելի մի րոպե կարծիք, հա, ուղղակի կարևոր հավելում պետք է անեմ։ Հա, այլ ես հասկացել եմ ներողություն խնդրում, բայց շատ կարևոր է, միացա նաև վերջի հայտարարությունը դեպի հաստատումը, Անդրեաս, ես վերջի ասած բա, որ ես էլ ուզում շեշտել, որ այդ տարանջատումը այսօրվա սահմանային խնդիրների եւ բախումների եւ Արցախի լուծման չի կարող ընդունվել։ Միացյալ Նահանգների ՊԴՊ-ի հայտարարության մեջ հստակ նշված է, որ սա հենց այս բախումները նաեւ արտացոլանք են չլուծվածության, հատուկ նշվում է Արցախի խնդրի եւ դրա նախորդած եւ դրան հետեված ուրեմն իրադարձությունները։ Այսինքն ասում են, որ քանի դեռ Արցախի խնդիրը համապարփակ, ընդ որում նշված է, համապարփակ ամբողջական լուծում չի ստացել, այս խնդիրները լուծում չեն կարող ստանալ։ Շնորհակալություն Տիկին Հարությունյանի, թե ավելացնելու եմ, ոնց հասկացա, ժամանակի խնդիր կա ներքին զարգացումների փոփոխությունների մասով։ Տեսեք, ամեն ինչ ասած, ես միայն կհավելեմ, որ այն քաղաքական ուժերը, հնարավորությունները եւ պոտենցիալը, որ ներկայումս կա, այն ամեն ինչ որ քննարկում ենք, փաստացի չի կարող ապահովել։ Եթե հնարավոր լիներ, բոլորը ունեցել են այդ հնարավորությունը ինչ որ մի բան անելու, հակառակը հասցրել են այն կետին, որը մեզ համար արդեն կարծես թե անդառնալի է։
քաղաքական դաշտի առողջացման, քաղաքական սննդափոխության անհրաժեշտություն, որից հետո հնարավոր կլինի նորովի եւ ժողովրդավարական ինստիտուտների եւ իրավունքի գերակայության հիման վրա պետություն կայացնել, ինչը եւ հենց առաջին այսպես երարխիքը կլինի նաեւ անվտանգային հարցերի ապահովում, որովհետեւ մեկը մյուսի հետ կապված են, ինչքան պետությունը որպես ժողովրդավար եւ այդ իրավունքի գերակայության սկզբունքները ապահովող կայացած լինի, այնքան եւ միջազգային հարթակում հարթակներում որպես սուվերեն, հա, որպես առանձին անդամ կարող է շահերը ներկայացնել եւ բնականաբար սահմանային եւ անվտանգային հարցերում առավել լավ կարողանա շահը ներկայացնել։ Պես որ ներկայիս ուժերի ներկայությամբ չեմ կարծում, որ մենք շատ մեծ հնարավորություններ ունենք ցավոք սրտի։ Շնորհակալ եմ։ Այս քննարկման մասնակցելու համար ես մեզ հետևողներին ընդհանրապես տեղեկացնեմ, հիշեցնեմ, որ իմ այսօրվա հյուրերն էին Հովսեփ Խոշուդյանը, Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար, Ռուբեն Մեհրաբյանը, քաղաքական փորձագետ, Անդրեաս Ղուկասյանը, քաղաքագետ եւ Հասմիկ Հարությունյանը, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների իրավական հարցերով փորձագետ։ Իսկ դուք դիտում էիք հանրային դրագության ակումբի կազմակերպած հեռուստաքննարկումը Ամեկ Պլյուսի առցանց ուղիղ եթերում կհանդիպենք։